Հանրակրթական հաստատություններում կազմակերպվող դրամահավաքների խնդիրը երկար տարիների պատմություն ունի եւ հատկապես սրվում է ուսումնական տարվա վերջում։ Ու ամեն անգամ կրթական գերատեսչությունը կոչ է անում գումար չհավաքել։ Այս տարի էլ վկայակոչելով վերջին շրջանում ստացվող ահազանգերը նախարարությունը հայտարարեց։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը շրջապետական նամակով դիմել է Երևանի քաղաքապետարանին եւ Հայաստանի հանրապետության մարզպետարաններին, առաջարկելով իրենց ենթակա ուսումնական հաստատություններին հանձնարարել, որ հանրակրթական ուսումնական հաստատություններում բացառվեն նմանօրինակ երևույթները։ Նույնաբովանդակ գրություն է ուղարկվել նաեւ նախարարության ենթակայությամբ գործող հանրակրթական ուսումնական հաստատությունների եւ ոչ պետական դպրոցների տնօրեններին։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության թեժ գծ հեռախոսակապով մարտ-ապրիլ ամիսներին դպրոցների վերաբերյալ ստացվել է 29 ահազանգ, որից 15-ը դրամահավաքության վերաբերյալ։ Ըստ այդմ գումարներ են հավաքվել մարտի 8-ի, ապրիլի 7-ի տոնական հանդեսների, Այբենարանի հանդեսի, տարեվերջյան ավարտական միջոցառումների, ուսուցիչների ու տնօրենների համար նախատեսված նվերների համար։ Ստացված բոլոր բողոքներն ուղարկվել են լիազոր մարմիններ միջոցներ ձեռնարկելու նպատակով, հայտնում են նախարարությունից։ Դրամահավաքը բացառելու վերաբերյալ նախարարության կոչի արձագանքները սոցիալական հարթակներում տարբեր են, ողջունելուց մինչև մերժում, բայց նաև նկատելի է որոշակի անորոշություն, թե հատկապես ինչի համար կարելի է գումար հավաքել եւ ինչի համար ոչ։ Իսկ եթե որևէ նպատակով գումար չպետք է հավաքվի, ապա ինչպես ու ինչ միջոցներով են կազմակերպվելու էքսկուրսիաները, հանդեսները, այլ միջոցառումներ։ Կարծում եմ բոլորը շատ լավ հասկանում ենք, որ դպրոցներում դրամահավաքության խնդրի մասին խոսելիս մենք առաջին հերթին կներեք խոսում ենք այն քաղաքենիական միջավայրի մասին, որը շարունակում է գործել ցավոք սրտի եւ որի շրջանակներում նաեւ մեր ծնողները երբեմն ցուցաբերում են ավելորդ նախաձեռնողականություն չակերտավոր, ինչ-որ նվիրատվությունների չակերտավոր, ինչ-որ նախաձեռնությունների միջոցով, որոնք ամենևին պետք չէ, որ լինեն դպրոցներում։ Յուլիա Անտոնյանը ակտիվորեն պայքարում է դպրոցներում կազմակերպվող դրամահավաքի դեմ։ Սկզբում երկու երեխաների ուսումնառության շրջանում, հիմա էլ առաջին դասարանցի երրորդ երեխայի։ Դրա համար նաև հետապնդվում է։ Ցույց է տալիս ծնողների համար Viber-ում բացված խմբից արտատպված գրառումները։ Այստեղ մարդու իրավունքների խնդիր է տեսնում եւ պատրաստվում է ընթացք տալ գործին։ Իմ հասցեին ամենաստոր հայհոյանքներն այս սպառնալիքներ։ Մենք ձեզ պետք է վռնդենք մեր դասանից, դուք չպետք է պխտորեք մեր օդը, էլ չգիտեմ թրքալեզու, ուսուցչուհին, որը մասնակցում է, նա ոչ միայն չի սաստում նրանց, նա խրախուսում է, որտեվ նմանատիպ գրություններ ինքն է անում, եւ հետո վերջը նա ինձ հանում է այդ խմբից, զրկելով նույնիսկ շփվելու հնարավորությունից։ Ասում է, ոչ միայն ուսուցչին ու տնօրենին նվեր տալու համար գումար չպետք է հավաքվի, քանի որ դա կաշառք է համարվում, այլև դպրոցի գործունեությանն առնչվող պատճառներով՝ պատճենահանում ուսումնաճանաչողական էքսկուրսիաներ, հանդեսներ։ Դպրոցը իրականացնում է այդ բոլոր միջոցառումները ծնողների հաշվին։ Դա ստեղծում է խտրականություն, որտեղ ոչ բոլոր ծնողները կարողանում են մասնակցել։ Դպրոցը, որպեսզի քողարկի այդ դրամահավաքը, գործում է ոչ թե ուղղակի, այլ ծնող կոմիտեների միջոցով։ Ոնտեղ երկրորդ խնդիրն է ծագում, որովհետև ծնող կոմիտեն, ի դեմս մի քանի ակտիվ ծնողների, նրանք լուծում են նաև իրենց սոցիալական խնդիրները, իրենց ինքնահաստատման խնդիրները։ Յուլիա Անտոնյանի երեխայի դպրոցում հայտարարել են, գեղեցիկ ավանդույթ ունեն Այբենարանի ավարտական հանդեսը անցկացնել օշականում։ Պարտադրանք իհարկե չկա, բայց եթե ծնողը հնարավորություն չունի դրա համար վճարելու, ստացվում է երեխան ավարտական հանդեսին չի մասնակցի։ Օրինակ, ես չի ուզենա իմ երեխան մարգինալացվի, ու շատ ծնողներ այդպես են մտածում, ավելի վա ես այդ փողը ճկրալով տամ, ինչ-որ մեկից պարտքով վերցնեմ կամ իր ընտանիքի բյուջեից կտրեմ։ Եթե դպրոցը բյուջե չունի, չպիտի ինքը իրականացնի այդ միջոցառումները, կամ այդ բյուջեն հայթայթի ինչ-որ այլ ձևով, օրինակ հանգանակությունների եւ այլ, բայց ոչ ծնողների հաշվին, որովհետեւ ծնող գործող ծնողը չի կարող բարերար լինել։ Բարերար ծնողը դա արդեն կոռուպցիայի որոշակի թաքնված ձև է։ Նախարարի տեղակալը, անդրադառնալով դիտարկմանը, թե էքսկուրսիաները, թանգարան այցելությունները կրթական բաղադրիչ են եւ դա ապահովելը պետք է դպրոցի կամ պետության խնդիրը լինի, նշում է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ պետությունը
Վաղուց արդեն իրականացնում է այդ ծրագիրը, խոսքը մշակութային աբոնեմենտի ծրագիրն է, որի համար պետությունը տարեկան բյուջեից տրամադրում է շուրջ 400 միլիոն դրամ, եւ մեր բոլոր երեխաները բոլոր դպրոցներում ունեն հնարավորություն այցելել համերգասրահ, թանգարան, թատրոն։ Ըստ Անդրեասյանի, խնդիրը դպրոցի ու ծնողի գործակցության ձևի մեջ է։ Մեր ծնողները եւ երեխաները հաճախ նաեւ նախաձեռնում են ուղակի հավաքներ, խնջույքներ, որոնք չեն ենթադրում որևէ այց, որևէ պատմամշակութային հուշարձան, սա իհարկե յուրաքանչյուրի իրավունքն է, եւ յուրաքանչյուր ծնող ազատ է իր երեխային տանել այն վայրը, որ ցանկանում է։ Ոսքը այստեղ դպրոցի հետ հարաբերվելու եւ այդ ճիշտ հարաբերությունների եղանակը գտնելու մասին է, որի շուրջ թե ծնողները պիտի աշխատեն, թե դպրոցները։ Հիշեցնում է նաև քո արվեստը դպրոցում դաս A, դասարան պլյուս դասական մշակութային ծրագրերի մասին։ Այս ուզում եմ հիշեցնել նաև, որ նոր չափորոշիչներով մենք նոր առարկա ենք ներդրել դպրոցում, որը կոչվում է Իմ Հայրենիքը, եւ այդ առարկայի պարտադիր մասն են նաև այցելությունները պատմամշակութային վայրեր, որպեսզի երեխաները կարողանան իրենց համայնքի, իրենց բնակավայրի պատմամշակութային հուշարձանների ճանաչողության միջոցով նաև ավելի լավ ճանաչել իրենց հայրենիքը։ Մարիամ Ավետիսյանը 12 տարի դպրոց է հաճախել Գերմանիայում, 1 տարի էլ դասավանդել։ Պատմում է, որ տոնական օրերին ծնողներն ու աշակերտները թխվածքներ էին թխում, աղցաններ պատրաստում ու վաճառում։ Վաճառքի էին հանում նաև այն իրերը, որոնց կարիքն այլևս չունեին՝ հագուստ, խաղալիքներ, գոյացած գումարն ուղղվում էր դասարանի դրամարկղ։ Մենք ծախսում ենք այդ գումարը էքսկուրսիաների համար, մեծ էքսկուրսիաներ ծնողներն էին մուծում, բայց փոքր էքսկուրսիաներ մեր քաղաքում, ասենք թե կամ մոտիկ քաղաքներ, այդ կասայի փողով էր մուծվում։ Հավելում է, անապահով ընտանիքների երեխաների հեռավոր ուղևորությունների համար էլ կարող էր դասարանի դրամարկղից վճարվել, եթե ծնողը դիմեր։ Դա ի դեպ դասարանի մյուս սովորողներին հայտնի չէր դառնում։ Դպրոցական միջոցառումների ու հանդեսների համար պահանջվող ծախսերը նույնպես դասարանի դրամարկղի միջոցներով էին հոգում։ Ինչ վերաբերում է ուսուցիչներին նվեր տալուն, երեխեքը մամայի, պապայի հետ տունը մի թխվածք էին թխում իրանց ծնունդի համար, բերում էին դասարան ամբողջ երեխեքի համար, դասատուններ իհարկե ուսուցիչներն էին ստանում, կամ էլ ծաղիկներ տոմորերին, այդ էլ էր նորմալ, բայց այդպես մեծ բան ուրիշ նվերներ չէին լինում։ Մարիամը նշում է, Գերմանիայում եթե որևէ ծնող ցանկություն է ունենում դպրոցում, ասենք, բարեկարգման աշխատանք հովանավորել, նրա գործը միայն տվյալ աշխատանքն իրականացնող կազմակերպության հետ է լինում։ Աննա Զախարյան, Աշոտ Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Կիրակ Նորյալ, Ուրեր։